Բոլոր ժամանակներում մարդիկ շատ քիչ են խոսել կամ ուզել լսել Աստծո խոսքը։ Պատճառը մեկն է, սիրելիներ, երբ որ դու լսում ես եւ ուզում ես այդ խոսքը ապրել, դու որոշակի պարտականություններ պիտի վերցնես քո վրա։ Բայց քանի որ գնալով մարդը ծուլանում է եւ ինքը խուսափում է ամեն տեսակ պատասխանատվությունից եւ ինքը չի ուզում որևէ լծի տակ մտնել, որևէ գործ ինքը նաեւ հանձն առնել, ուրեմն ասում է, որ լավ է, ասեմ, չեմ լսել, չեմ իմացել, դրա համար չեմ արել։ Բայց սա արդարացում չունի։ Կան խոսքեր, կան գործեր մեր կյանքի մեջ, որ դրանք գրված չպիտի լինեն, որ դու կարդաս նոր ու հասկանաս։ Աստված դա բնականից դնում է քո մեջ, որ օրինակ ամեն մարդու հետաքրքրում է իրեն ինչ է սպասում մահից հետո։ Սա հավատաս թե չհավատաս, կարդացած կամ կարդացած չլինես, այս հարցը քեզ հետաքրքրում է։ Տես, սա բնական կարիք է մարդու մեջ, որ ուզում է հասկանալ իրեն ինչ է սպասում հավիտենական կյանքի մեջ։